Ֆրանսիան աջակցում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև բանակցություններին։ Այսպես է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել 3 Ալիևի հայտարարությանը, թե Նիկոլ Փաշինյանի հետ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում նախատեսված հանդիպումը չի կայանա, քանի որ նրա խոսքով Փաշինյանը համաձայն է հանդիպել միայն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցության դեպքում։ Ալիևը շեշտել է, Մակրոնը հայամետ եւ հակաադրբեջանական քաղաքականություն է վարում, ուստի այս ամենը հաշվի առնելով պարզ է, որ Փարիզը չի կարող մասնակցել խաղաղության գործընթացին։ Փարիզը, ինչպես եւ առաջ, հավատարիմ է Բրյուսելում, Պրահայում եւ Վաշինգտոնում կայացած հանդիպումներից հետո ընթացող քննարկումների շարունակականությանը, հավելել են Ֆրանսիայի արտաքին քաղաքական գերատեսչությունում։ Պաշտոնական Երևանը նույնպես արձագանքել է Ալիևի հայտարարություններին։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը հիշեցրել է, որ առաջնորդների նախորդ հանդիպումը Պրահայում, որտեղ ձեռք է բերվել հանդիպումները շարունակելու պայմանավորվածություն, քառակողմ ձևաչափով է անցել, ուստի տրամաբանական է, որ հանդիպման ձևաչափն ու մասնակիցների կազմը պետք է նույնը լինեն։ Ադրբեջանական կողմի բոլոր հայտարարությունները, թե հայկական կողմը փորձում է խաթարել հանդիպումը եւ խաղաղության գործընթացը, իրականության հետ որևէ աղերս չունեն։ Հայաստանը պատրաստ է դեկտեմբերի 7-ի հանդիպմանը Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության եւ ձևաչափի համաձայն։ Հունանյանը նաև տեղեկացրել է, որ Վաշինգտոնում նոյեմբերի 7-ին Ադրբեջանին փոխանցված խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական առաջարկներին Բաքուն դեռ չի պատասխանել։ Ղազախստանի արտահերտ նախագահական ընտրություններում հաղթած Կասիմ Ժոմարտոկայևը երթմնակալության արարողության ժամանակ ստանձնել է պետության ղեկավարի պաշտոնը։ Նա երթվել է ծառայել Ղազախստանի ժողովրդին, երաշխավորել քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները եւ բարեխղճորեն կատարել նախագահի պարտականությունները։ Տոկայևը հայտարարել է, որ Աստանան կշարունակի հավասարակշռված արտաքին քաղաքականություն վարել, առաջնահերթությունը տալով հարևան երկրների՝ Ռուսաստանի, Չինաստանի եւ Կենտրոնական Ասիայի երկրների հետ գործակցությանը։ Նա հավելել է, որ Ղազախստանը կզարգացնի հարաբերությունները նաեւ Նահանգների, Եվրամիության, Հարավային Կովկասի և Մերձավոր Արևելքի երկրների հետ։ Ղազախստանը հավատարիմ է միջազգային իրավունքին և ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Մենք հետևելու ենք տարբեր կարծիքներ մեկ ազգ սկզբունքին, իսկ հասարակության մեջ տարաձայնություններ սերմանող, ազգի միասնությունը խաթարող և մեր պետության դեմ ուղղված սադրանքները խստորեն կճնշվեն, ընդգծել է նախագահը։ Ուկրաինայի ժամանակավոր օկուպացված տարածքների վերաինտեգրման հարցերով նախարարությունը հայտարարել է Խերսոնից բնակիչների տարհանման մասին։ 100 խերսոնցի արդեն գնացքով ուղևորվել է Խմելնիցկի։ Տեղական իշխանությունները նշում են, նման որոշում է կայացվել, քանի որ ռուսական ուժերը շարունակում են հարվածներ հասցնել Խերսոնին։ Ուկրաինայի մեծ մասը, այդ թվում Կիևը, հոսանքազրկված է։ Վերականգնողական աշխատանքները սակայն շարունակվում են։ Այժմ ավելի քան 6 միլիոն բաժանորդ էլեկտրականություն չունի։ Նոյեմբերի 23-ին այդ թիվը հասնում էր 12 միլիոնի, հայտնել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նրա խոսքով ամենաբարդ իրավիճակը Դնեպրոպետրովսկի, Կիևի, Օդեսայի, Լվովի եւ Խարկովի շրջաններում է։ Զելենսկին եւս մեկ անգամ կոչ է արել խնայողաբար սպառել էլեկտրաէներգիան։ Վարչապետ Դենիս Շմիհալը տեղեկացրել է, որ Ուկրաինայի բոլոր ատոմակայանները եւ ջերմաէլեկտրականները ենթարկվել են թիրային հարցակման, սակայն այս պահին երկրի էներգետիկ համակարգը հաղթահարել է ամենածանր փուլը։ Էլեկտրաէներգիայի մատակարարներն ապահովում են ուկրաինացիների կարիքների 70%-ը։ Ուկրաինայի նախագահի կինը Ելենա Զելենսկայանն էլ BBC-ի հետ հարցազրույցում հայտարարել է, որ ուկրաինացիների ավելի քան 90%-ը պատրաստ է նույնիսկ 3 տարի ապրել առանց էլեկտրականության եւ ջերմության, եթե Եվրամիության անդամակցության հեռանկար տեսնի։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունից հայտնել են Սիրիայում ճանկսուր գործողության ընթացքում 1 զինվորականի զոհվելու եւ եւս 3-ի վիրավորվելու մասին։ Ավելի վաղ գերատեսչությունից հայտնել էին, որ թուրքական բանակն Իրաքում եւ Սիրիայում օթային գործողության ընթացքում ոչնչացրել է 326 ահաբեկչի։ Թուրքական կողմը նաեւ հերքում է Սիրիայի հյուսիսում Միացյալ Նահանգների օբյեկտների վրա հարձակման մասին տեղեկությունները, նշում՝ դաշնակից երկրների ուժերին կամ քաղաքացիական թիրախներին հարվածներ չեն հասցվում։ Դիանա Գասպարյան, լուրեր։